Ծաղկուն համայնքի բնակիչները դեռին սնական թվականներից չգործող նախկին մանկապարտեզի մասնաշենքում եկող տարի կունենան հանդիսությունների կամ արարողությունների սրահ։ Այն հնարավոր է դարձել իրականացնել կառավարության սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Այս տարի շարունակվել են երկրորդ փուլի աշխատանքները և նպատակ ունեն այն ավարտին հասցնել մինչև 2021 թվականի հունվար ամսվա վերջ։ Ծաղկուն համայնքը երկար տարիներ չի ունեցել արարողությունների սրահ։ Իսկ նման արարողությունների ժամանակ Ծաղկուն համայնքից բնակիչները իրենց արարողությունները կատարել են տարբեր տեղերում և վճարել են մեծ գումարներ։ Սակայն արդեն երկրորդ էտապն է Ծաղկուն համայնքի արարողությունների սրահի կառուցումը, որը կատարվում է կառավարության սուբվենցիոն ծրագրով, իրականացվելու է ներքին հարդարման աշխատանքները, ցանկություն կա, որ արագ ձևով ավարտվի աշխատանքները, չկարողացանք ժամկետում տեղավորվել, կավարտվի երևի հունվար ամսվա մինչև վերջերը։ Բացի կառավարությունից և համայնքապետարանից սուբվենցիոն ծրագրի կողմ են հանդիսանում նաև համայնքի բարերարները։ Պետություն համայնք բարերար, Եռակողմ, Շահավետ համագործակցության արդյունքում կյանքի կկոչվի համայնքապահպան ևս մեկ ձեռնարկ։ Ծաղկունքի հանդիսությունների սրահի հիմնական ծրագրի ավարտական փուլի նախնական ընդհանուր արժեքը կազմում է 9.500.000 դրամ, որից 3.000.000 դրամը հատկացնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, 3.178.000 դրամը համայնքի բարերարը, 3.332.000 դրամը ծաղկունքի համայնքապետարանը։ Այդուհանդերձ համայնքում դեռ առկա են ոռոգման, խմելու ջրի և կոյուղատարի խնդիրներ։ Պետք է իրականացվի համայնքի խմելու ջրի ջրամատակարարման ցանցի աշխատանքները, որը առաջին անհրաժեշտություն է համարվում համայնքի համար։ Ապագայում կա նաև ոռոգման ցանցի կատարման աշխատանքներ, սակայն ֆինանսական սղության պատճառով չեն կարողանում նման աշխատանքները կատարել, իսկ քանի որ համայնքում ոռոգման ցանցը չկա, մեծ դժվարություն է առաջանում համայնքի ծառատնկման, գյուղատնտեսական աշխատանքների կատարման համար։ 2018 թվականից մեկնարկած ծաղկունքի հանդիսությունների սրահի այս ծրագրի առաջին փուլով դարձյալ սուբվենցիոն ծրագրի շրջանակներում մանկապարտեզի շենքի ազատ մասնաշենքից մեկում, որը վերածվում է հանդիսությունների սրահի, կատարվել են հիմքերի ամրացման, դռների և լուսամուտների տեղադրման, արտաքին հարդարման և այլ կարգի աշխատանքներ։ Այս փուլում ավարտին կհասցվեն բոլոր կարգի աշխատանքները և շուտով համայնքը կունենա հանդիսությունների ժամանակակից սրահ բոլոր հարմարություններով։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանիսյան, Սևան ԵսՏՎ-ի 1 հեռուստաընկերություն, Գեղամա օր։